ազգային ժողովի ներսում, որովհետև ազգային ժողովի ներսում իբր ժողովին խոսնակը, որ իրեն նախագահը հրճակել, ով միայն ազգային ժողովի ներսումը հոխորտում, ազգային ժողովից դուրս տիկնապահներով բռնում է մարդկանց, որ վրան թքեն ինքը, և նաև դրա համար ներողություն է խնդրում իր աջակիցներից կամ իր ենթադրյալ հետևորդներից, և դրա համար որևէ պատասխանատվության չի ենթարկվում, բնականաբար այսօր հարկ է համարել իրեն ասելու, որ ինչ ասել ուրսի մեջ, եկեք բարձրաձայնենք, որ պիտի եկեղեցին հարկվի, շատ լավ, ուրեմն եկեղեցին հարկելու մասին ասել, խնդիր չկա, եկեղեցին հարկելը բոլոր վճարում է, և բացի ծիսական ապրանքների հետ կապված հարկերը, որոնք օրենքով են սահմանված, օրենքով սահմանված, կարճ ուղղակի ասեմ, ժամանակին երբ խորհրդային միության փլուզումից հետո այս հարաբերությունների կարգավորման խնդիրներն առաջացան, եկեղեցի կառավարություն, ընդհանրապես կոչվում է եկեղեցի պետություն, եկեղեցին Վեհապար Հայրապետի գլխավորության բնականաբար այն բոլոր ռեպրեսիաների դիմաց, որ կրել էր սովետական ժամանակ, իրավունք ուներ պետությունից ստանալու այն բոլոր կորուստները, որոնք կրել էր գույքի տեսքով, նյութական այլ արժեքների տեսքով և ընդհանրապես իրավունքների տեսքով. Խորհրդային միությունից հետո բոլոր այն հետխորհրդային երկրները, մինչև այսօր էլ, նույնիսկ սոցիալիստական ճամբարների երկրները, որոնք անմիջապես խորհրդային պետության այդ հանրապետությունների կարգին չէին, օրինակ Ռումինիան, Վրաստանը այսօր, որ խորհրդային հանրապետություն է, մինչև այսօր պետությունը եկեղեցում վճարում է որոշակի գումարներ և մեծ թվով գումարներ ի հատուցումն խորհրդային ժամանակ կրած բոլոր զրկանքները։ Միակ եկեղեցին, հայ եկեղեցինը, որ մի լումա անգամ չի ստացել, իր իսկ ցանկությամբ, որպեսզի պետությանը որևէ կերպով վնաս չհասցնի, հանձն առնելով բոլոր իր առաքելությունը, գործունեությունը, կարիքները հոգալ այսպես կոչված սեփական ջանքերով, առանց փորձելու բեռ լինել պետության վրա։ Հիմա փետուրով մարդիկ վեր են կացել և ասում են, որ պետք է հարկենք, նայք, դարձել պետք է գնան Վեհապար Հայրապետի դեմ ծնկի գան, որ այդ գործունեությունը թույլ չի տալիս իրականացնել։ Հատուցման պահանջ պետք է դրվի այս մարդկանց առջև, ուրեմն 19-րդ դարի եկեղեցիներ ունենք այսօր, որոնք այս կամ այն ճամփով բռնագրաված են, ավերակների են վերացված և այլն, և հայ եկեղեցու գույքը այսպես կոչված, հոգևոր մշակութային արժեքները, եկեղեցիները, պետք է վերադարձվեն եկեղեցուն, և են տեսքով, ինչ տեսքով իրենք բռնագրավել են, այստեղ գտնվող ուրը, քիչ ներքև, կինո Մոսկվայի տարածքը ինքնին Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին է եղել, որ սովետական շրջանին հողին են հավասարացել, այս կաթողիկ է եկեղեցու կեսից ավելը չկա, գոյություն չունի։ Եվ այս բոլորի դիմաց ոչ մի անգամ պետությունը հատուցում չի արել, մատենադարանը վերցրեց, ամբողջ ձեռագրացանկը, գոնե այն զանգվածը, որը սովետական կարգերի հաստատումից հետո բռնագրավեց մայրաթորից և բերվեց այստեղ։ Եվ այսպես շարունակ, եվ այսպես շարունակ, եվ հատկապես
բոլոր եկեղեցիները, ինչպես ասացի, որոնք գործնական, գյուղական միջավայրերում եղել են, այսօր ավերակված են, տարբեր նպատակների են ծառայեցվել, մեկը խաղատունը դարձել, մեկը կինոյի տունը դարձել, մեկը պահեստը դարձել, դարձրել են, ոչ թե դարձել են, եւ դա տեղի ունեցել որպես այդ ժամանակվա քաղաքականություն։ Փլուզումից հետո այդ բոլորի հատուցումը տեղի չի ունեցել։ Եվ երբ մեզ իբր թե վախեցնում են հարկային դաշտով, իրենք պետք է մտածեն այդ բոլորի վերադարձնելու մասին եւ իրենց նախնական տեսքով, այսինքն վերակառուցած, ծառայության պատրաստ հետ վերադարձնելու։ Ուղղակիորեն չէ որ համարում են, որ երրորդ հանրապետությունը այսպես կոչված երկրորդ հանրապետության ժառանգության շարունակողն է, եւ եթե շարունակողն է, ուրեմն նաեւ պատասխանատվությունը կրողն է, եւ եթե պատասխանատվությունը կրողն է, ուրեմն նաեւ նրա բոլոր մեղքերն ու անցանքները ստանձնողն է, եւ եթե մեղքերն ու անցանքները ստանձնողն է, դրանք էլ հատուցելու կոչում ունի, եւ այդ հատուցման ճանապարհի մեջ նաեւ այս ամբողջ բռնազավթված ու բռնագրաված ամբողջ հարստությունն ու ժառանգությունը հայ եկեղեցին։ Հետևաբար ուղղակիորեն ասում, դրանով ոչ մեկին չեք վախացնելու, բացարձակ հարկելու մասին։ Այո, մենք հարկերը վճարում ենք, որ դուք պարգևա վճար ստանաք, որ դու գնաք Միլաններում, չգիտեմ, Հունաստաններում, ազատ հանգիստ մանգակ, որ դու գնաք, ահա բեկեք Ոսկեպարի ժողովրդին, Կիրանցի ժողովրդին, Բաղանիսի ժողովրդին, որ դուք Արցախ անցնեք, այո, որ բանակը վերածեք, չգիտեմ ինչի, կացարան այրվի տղաները մեջը, այ դրա համար ենք մենք հարկ վճարում ձեզ, ճիշտ է, որ ձեր մարմինները մեծանան, լայնանան, որ 100 հազարավոր դոլարների հարսանիքներ անեք տարբեր մեծ, ինչ է, սրահներում, որ մեծ-մեծ տներ գնեք առնեք, ես տներին դեմ չեմ եղել կյանքում, բայց դուք եք ասել, որ այս տները, տղյակները ձեզանից են գողացված ժողովուրդը, դուք եք ասել, դուք դրանով եք եկել իշխանության, եւ հիմա դուք նույնն եք անում, եւ 2-3-4 տներով ընդ որում ագահության ամենախոր աստիճան, մտածելով, որ ես այսա կորցնելու են ամեն ինչ, գոնե մեկը հետ գցեմ, բայց ամենամեծ ցուցիչը մարմիններն են այս մարդկանց, ասել եմ, ինչքան հայրենիքը փոքրանում է, սրանց մարմինները մեծանում են, ինչքան սրանց մարմինները մեծանում է, հայրենիքը փոքրանում է, դրանց կերպարներին նայեք, անկեղծ եմ ասում, նույնիսկ ամոթել է, որ ես ասեմ դրա մասին, մեր հարկերով եք սնվել մարդու որդիներ, այսօր էլ ուրիշ բան, սրա վրա ավելացնեմ, անցյալ օրը փաստաբանների հետ է խոսում, մեր այս հզոր խումբը ընտիր նվիրյալ մարդկանց, այստեղ է Սերգեյ Հարությունյան, Ռուբենը Մելիքյան, Էլինարը Վարդանյան, ովքեր կան, Վարազդատը Հարությունյան, էլ ով կար խմբի մեջ, ընդյակը հրաշալի, եթե մեկին մոռացա կներեք, ուրեմն ինչ են անում, գիտեք ինչ հարկային քաղաքականություն ուզում վարել, այս մարդիկ եւ իրենց նման շատերը անվարձահատույց ծառայություն են անում, ձեզ թվում է իրենք վճարվում են այս ծառայության, 24 ժամ աշխատում են, իսկապես ողջունելի կերպով, դիմացին, այնքան էլ ամեստ են, որ 24 ժամ աշխատում են, տուն, տեղ, թողած, ամեն ինչ աշխատում են, որ վարկյանին զանգը գալիս, իրենք էլ թե գոհար դու էլ կաս մեջն է, թե ոչ, միշտ, ուրեմն իրենք էլ թեժգից են ստեղծել, արձագանքում են ամեն ռոպե, որտեղ լինի, կապ չունի, նոեմբերյանից սկսած մինչև մեղրի, այս տեսակ անվարձահատույց, իրենց հետ էլ իրենց բոլոր ընկերներով, Եվ հիմա լսեք մյուսը, հիմա ինչ են ուզում, օրենք են ուզում ընդունել, որ այս մարդիկ պարտավոր են հարկվելու, չստացած գումարի համար հարկ վճարելու, դուք պատկերացնում եք, աշխատում են գումար շոշապելի չեն, ճիշտ եմ ասում, թե սխալ եմ ասում, խայտառակություն ասում, ուրեմն չստացած գումարի, դե հարկ ինչի վրա են հարկում,
եկամուտի վրա, չէ՞։ Եվ այս մարդիկ այդ աշխատանքից եկամուտ չեն ստանում, ոչ թե չեն ստանում, մի բան էլ իրենք են ծախսում։ Պարտավորեցնում են, որ վճարեն, բենզինն են իրենք ծախսում, գազն են իրենք ծախսում, դո հացն են ուտում իրենք, իրենց հաշվին, ամոթ են ասել են։ Եվ այս բոլորի վրա մի հատ են ասում, որ պետք է հարկ վճարեք։ Ինչու՞, հարցա, չէ՞, ինչու՞։ Կամ բյուջեն վերջացրել են, ուզում են ինչ-որ ձևով, ինչ-որ կերպով դասավորել, չէ՞ որ դարձել է արդեն մոտավորապես 12 միլիարդ, 12-ից թե 11, 12 միլիարդ։ Կամ վերջացրել են բյուջեն, պարզապես թղթերով են շարժում և ամեն ինչից ուզում են իրենց նկարագրին համաձայն փող քերել, ասում են ռիփսի մեջ։ Կամ ուղղակիորեն ուզում են այս մարդկանց մարդասիրական, իրենց մասնագիտական ազնվությունը կանխարգել, որպեսզի չգործեն, որպեսզի ում ուզենան տանեն դատարան, ում ուզենան կալանեն, ձերպակալեն, ինչ ուզենան անեն։ Սա այս երկուսից մեկն է, ուրիշ տարբերակ գոյություն չունի։